Պարտքը հասցրել են, պետական պարտքը 15 միլիարդ դոլարի։ Հիմա ես մի համեմատություն բերեմ, Լինսի ծրագրով ամբողջ ծրագրի գումարը եղել է մոտ 230 միլիոն դոլար։ Այդ 230 միլիոն դոլարով այնքան բան է կառուցվել, որ ես կարող եմ մի շաբաթ գնալ եւ ցույց տալ Երևանում, Աղետի գոտում, էլ դպրոցներ, փողոցներ, կամուրջներ, թունելներ, շենքեր, ինչ ասես չենք սարքել 230 միլիոն դոլարով։ Լավ, ինֆլյացիան բանը վերցնենք, այն ժամանակվա գները, թող դառնա 400 միլիոն դոլար։ Դուք 8 միլիարդ դոլարով պարտքը ավելացրել եք, հասցրել եք 15-ի։ Ինչ եք սարքել 8 միլիարդ դոլարով։ Կարելի էր այս երկիրը դրախտ սարքել այդ պարտքերով։ Ուղղակի համոզված եմ, այդ գումարի մի զգալի մասը մխսվել է, գնացել է անհայտ ուղղություններով, համոզված եմ ինչ որ կրիպտո կոշելոկներով, հիմա այդ բանն է, չէ՞, այդ կրիպտոյի մեջ են մտել, որ հետքեր չթողեն։ Չեմ կասկածում դրա մեջ, բայց մեկ հատ տեղը գտնելու ենք եւ հետ ենք բերելու։ Բան են չի անում, տենց կարտոֆել են ուտում, իբրև ժողովրդի մոտ ենք։ Եթե կարտոֆիլով ժողովրդի մոտ ես ուզում լինես, պարգևավճարով էլ ժողովրդի մոտ եղիր։ 7-8 միլիոն միայն նոր տարվա նվեր են ստանում նախարարները պարգևավճարի ձևով։ Կիսվեք ժողովրդի հետ։ Մենակ հո կարտոֆիլ կուկուրուզ ուտելով չի։ Համաձայն եք։